Իրավաններն ամփոփում են ցնող շփաթը։ Իրավական կարևոր իրադարձությունները մեր դիտանկյունից։ Իրավական շփաթ։ Ողջույն, եթե դուք շփաթվա ընթացքում զբաղված եք եղել եւ ժամանակ չեք ունեցել հետեւել օրվա լրահոսին, ապա այս թողարկումը հենց ձեզ համար է։ Մենք ընտրել ենք ցնող շփաթվա կարևոր իրադարձությունները եւ դրանց մասին կպատմենք։ Ինչպես են արձանագրվում ճանապարհային երթևեկության կանոնների խախտումները, այն ինչ տեսաների չէ դրսից։ Հայտնի են տարվա լավագույն դատավորների եւ դատարանների անունները։ Հայհոյանքներ ու սպառնալիքներ սպանված ինծարող Լյուկ Ստեփանյանի գործի քննության ժամանակ, ամբաստանյալի պաշտպան Երեմ Սարգսյանը հաղորդում է ներկայացրել ոստիկանություն։ Կոռուպցիայի դեմ պետք է պայքարել բոլոր միջոցներով, զանգվածային լրատվամիջոցներին եւ հասարակական կազմակերպություններին դրամաշնորներ կտրվեն։ Մեկնարկել է կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագիրը։ Ժծաղիկով Հիվան Զինվորի մահվան գործով երկու ամբաստանյալ բժիշկները արդարացման դատավճիռ են պահանջում։ Ինչ կարծիքի է Հայաստանի գլխավոր դատախազ Գևոր Կոստանյանը Ուկրաինայի նախին գլխավոր դատախազ Վիկտոր Փշոնկայի շքեղ առանձնատան մասին։ Երևանի 80 խաչմերուկներում տեղադրված տեսախցիկներից յուրաքանչյուրը հսկում է մեկ աշխատակից։ Թե ինչպես է արձանագրվում ճանապարհային ոստիկանության կանոնների խախտումը, մինչև քաղաքացուն տուգանելու մասին որոշում ուղարկելը, պարզել է Արև Ավաքյանը։ Գոտին փակելա, իր պատճառով մեքենաները խախտում են կատարում։ Հենց այսպես էլ խաչմերուկներում տեղադրված տեսախցիկներն արձանագրում են խախտումները։ Վիճակագրական տվյալների համաձայն 2013 թվականի ընթացքում արագաչափերով եւ տեսանկարահանող սարքերով հայտնաբերված խախտումներից վարչական կարգով ողոքարկվել է 4674-ը։ Քաղաքացիներից 300-ը խնդիրը փորձել է լուծել դատական կարգով։ Ճանապարհային ոստիկանության օգտին բավարարվել է 109 հայց, իսկ քաղաքացիների օգտին 146-ը։ Երևանի 80 խաչմերուկներում տեղադրված տեսախցիկներից յուրաքանչյուրը հսկում է մեկ աշխատակից, ասում է ճանապարհային ոստիկանության պետի տեղակալ Արմեն Խաչատրյանը։ Հայտնաբերված խախտումն անմիջապես արձանագրվում է ենթարկվում վերամշակման եւ ուղարկվում ճանապարհային ոստիկանություն հաստատելու եւ համապատասխան արձանագրություն կազմելու համար։ Տեղին փոխեց կարմիր, Կիան հենց դեռ շարունակում է իր երթևեկությունը ու մոտոցից փակվում։ Security Dream բաժնում աշխատում են հերթափոխով։ Հիմնական աշխատակիցները երիտասարդներն են, շատ են նաև այն ուսանողները, ովքեր փորձում են ուսումը եւ աշխատանքը համատեղել։ Աշխատանքի ընդունվել ցանկացողները պետք է քննություն հանձնեն պարզելու համար, որքանով են տիրապետում ճանապարհային երթևեկության կանոններին։ Արմեն Խաչատրյանը վստահեցրեց, թե ինչ մասնագիտություն ունեն աշխատակիցներն իրենց համար էական չէ, գլխավորը լավ տիրապետեն ճանապարհային երթևեկության կանոններին։ Այս սենյակում ճանապարհային ոստիկանության աշխատակիցներն ուսումնասիրում են արձանագրված խախտումը, ստուգում դրա որակական հատկանիշները։ Կանգառ կատարելու կանոնների խախտումը երկրորդ շարքում էր կանգառ կատարել, այդտիս պատճառով տեսանունյութը ձայնագրվել ու ուղարկվել է այստեղ։ Վերջում կայացում է վարչական ակտ էլեկտրոնային, համեցեք, այսպես խնդրեմ, վարչական ակտը սա տպվում է համապատասխանաբար ստորագրվում, կնքվում եւ ուղարկվում վարչական ակտի հասցեատերին։ Տեսանկարահանող սարքերից զատ խախտումներն արձանագրում են նաև ճանապարհային ոստիկանության տեսուչները, նրանք շրջում են փողոցներում, նախազգուշացնում կամ անմիջապես տուգանում օրինախախտ քաղաքացիներին։ Մեր զրուցակից Վահան Էվինյանը ճանապարհային ոստիկանությունում է աշխատում 2009 թվականից, վստահեցնում է սեփական աշխատանքը սիրով է անում։ Միանշանակ սիրում եմ, որովհետև իմ կարծիքով եթե մարդ մի աշխատանքը չի սիրում, չսիրելով աշխատանքը գնում, ավելի լավ աշխատանքի չգնան։ Նա ժխտում է այն ընդունված կարծրատիպը, թե վարորդները վախենում են ճանապարհային ոստիկանության տեսուչներից, իրականում ըստ նրա գուցե առավել զգոն են դառնում, որպեսզի հանկարծ խախտում չկատարեն։ Մենք ունենք կոնկրետ ոստիկանապետի կողմից ցուցում, եթե խախտումը երթևեկության կանոնների խախտումը նվազ կարևորություն է իրենց ներկայացնում, այսինքն դրա մեջ արկա չէ վտանգը, ասենք վարորդը դա արել է հանկարծաբար, թե կուզ ընդունենք նշանը չտեսնելով, թե կուզ ասենք գծանշման պահանջի շատ չնչին հատվածը հատելը, որ ինքը իրանից պարունակում է որպես խախտում հասկացողությունը, բայց դա մարդկային տարբերակով մարդուն կարող ենք բացատրել եւ ինքը հասկանալով սարը արձանագրություն չկազմել։ Հենց այս սարքն էլ ֆիքսում է վարորդների կատարած արագության խախտումները։ Սարքն ամեն տարի պարտադիր լիցենզիա է անցնում սխալմամբ խախտում չարձանագրելու համար։ Ներկայումս դրանից օգտվելու կարիք հազվադեպ է լինում։ Բոլոր այն փողոցները, որտեղ հնարավոր է գերազանցել արագությունը, հսկվում են արագաչափ սարքերով։ Վահան Էվինյանի խոսքով հաճախ է լինում, երբ ճանապարհային երթևեկության կանոնները խախտում են մեր երկրի օրենքներին վատ ծանոթ օտարերկրացիները։ Ուտանասում է դուտ ավտոնասում, այսպես առաջանում է կաճատնում կանոնը։
այս մեքենայի վարորդը Սիրիահայ է, Հալեպից է եկել Հայաստան, թեև նոր կանոնները սովորելը բավական դժվար է, նա ամեն ինչ անում է օրինապահ երթևեկելու համար։ Լույսերը որ գարմիր եղավ, ես անցա գանաչեր, բայց ամիջավես գարմիր որ եղավ դեսա, ուրեմն հետ ավտոն հետ քշեցի, ասի որ խախտում չանեմ, մեր մոտ այդպես է Սիրիայի մեջ, Հալեպի մեջ, բայց այստեղ օրենքները դարբեր են, գամաց-գամաց կսորվինք։ Ճանապարհային ոստիկանությունն այս անգամ ներողամիտ գտնվեց քաղաքացու նկատմամբ։ Դրա համար դանդաղ դուք եք հասկացաք ձեր խախտումը, ընդունեցիք դրա համար այս անգամ ներողամիտ ենք լինում առանց շատ շատ շնորհակալ ենք։ Գրզասուն բարի ճանապարհ։ Եղավ, նորարավես, ցեզ հաջողություն։ Այնուամենայնիվ Վահան Էվինյանը բոլոր վարորդներին հորդորեց երթևեկել օրինակելի, պահպանելով ճանապարհային երթևեկության սահմանված կանոնները։ Վճռաբեկ դատարանի նախագահի գլխավորությամբ ստեղծված հատուկ հանձնաժողովը որոշել է 2013 թվականի լավագույն դատավորների և լավագույն դատարանների անունները։ Այս մասին հայտնում է Հայաստանի դատական դեպարտամենտի տեղեկատվական կենտրոնը։ Դատավոր Կարեն Ավիտիսյանը ճանաչվել է վարչական գործեր քննող 2013 թվականի տարվա լավագույն դատավոր։ Քաղաքացիական գործեր քննող դատավորներից Երևան քաղաքում լավագույն արդյունք է գրանցել Էրեբուն և Նուբարաժեն վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատանի դատավոր Գայանե Խաչատրյանը։ Նա արժանացել է տարվա լավագույն դատավոր տիտղոսին։ Քրեական գործեր քննող դատավորներից մասնագիտական ընդունակություններով ու բարեխիղճ աշխատանքով Երևան քաղաքում աչքի ընկել կենտրոն և Նոր Կմարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատանի դատավոր Գագիկ Պողոսյանը։ Նա ճանաչվել է քրեական գործեր քննող տարվա լավագույն դատավոր։ Մարզային դատարաններից մասնագիտական բարձր ցուցանիշներով աչքի ընկել Կոտայքի մարզի ընդհանուր իրավասության դատարանի քաղաքացիական գործեր քննող դատավոր Սլավիկ Թորոսյանը։ Նա նույնպես ճանաչվել է տարվա լավագույն դատավոր։ Մարզերի դատարաններից քրեական գործեր քննող դատավորներից տարվա լավագույն դատավոր անվանակարգին արժանացել է Արարատի և Վայոց ձորի մարզերի ընդհանուր իրավասության դատանի դատավոր Արմեն Բեկթաշյանը։ Դատավորների ընդհանուր ժողովը ընտրել է նաև տարվա լավագույն դատարաններ։ Այս անվանացանկում 2013 թվականին իրենց աշխատանքով աչքի են ընկել և տարվա լավագույն դատարան են ընտրվել Էրեբունի և Նուբարաշեն վարչական շրջանների ընդհանուր իրավասության և Գեղարքունիքի մարզի ընդհանուր իրավասության դատարանները։ Սպանված զինծառայող Լյուկ Ստեփանյանի գործի քննությունը մշտապես աչքի է ընկնում վեճերով և հայհոյանքներով։ Զինծառայողի սպանության մեջ մեղադրվող Դավիթ Խաչատրյանի պաշտպան Երեմ Սարգսյանը հաղորդում է ներկայացրել ոստիկանություն։ Զինծառայող Լյուկ Ստեփանյանի սպանության գործով փետրվարի 26-ի դատական նիստը բավական բուրըն քննարկումների առարկա դարձավ։ Դատարանու վիճաբանություն էր սկսվել տուժող կողմի և անբաստանյալի պաշտպան Երեմ Սարգսյանի միջև։ Պարզաբանելով տեղի ունեցածը պաշտպանը նշեց, դատարանում ամեն ինչ հանգիստ է այնքան ժամանակ, քանի դեռ իր աշխատանքը դրական առումով աչքի չի ընկնում։ Որևէ մեկը չի ուզում հանկարծ լսել անգամ նրա մասին, որ իրականության մեջ կարող է եւ այնպիսի հանգամանքներ են եղել, որոնք որ իրենք չգիտեն եւ ի նպաստ է անբաստանյալին։ Երեմ Սարգսյանի խոսքով նիստերի ընթացքում դատարանում բացարձակ անտարբերություն է տիրում, բոլոր աթոռները զբաղված են, անգամ կան մարդիկ, ովքեր կանգնած են եւ յուրաքանչյուրն իրեն թույլ է տալիս միջամտել դատական նիստին։ Մենք բոլորը խուսափում են ինչ որ արձագանքներից եւ ճիշտ միջոցառումներ իրականացնելուց եւ անձինք հասկանում են, որ չէ, իրենք կարող են ընդհատել դատական նիստը, կարող են պաշտպանին ուղված արտահայտություններ անել, իսկ բնականաբար ես կարող եմ որոշ բաներ փորձել չնկատելու տալ, բայց երբ որ խոսքը վերաբերում է արդեն անձնապես իմ անձին, ես դա թույլ չեմ տա, որովհետև ես իմ աշխատանքն եմ իրականացնում, սակայն թույլ չեմ տա, որ որևէ մեկը իր վիշտը շարկելով փորձի հանգարց ինձ վիրավորի։ Այս եղանակով փորձ է արվում ճնշում գործադրել իր վրա, որպեսզի չկարողանա աշխատանքը պատշաճ կատարել, վստահեցնում է պաշտպանը իլուր բոլորին, նա հայտնեց, որ նման բան չի լինի, նա չի պատրաստվում հրաժարվել Դավիթ Խաչատրյանի պաշտպանությունից։ Անդրադառնալով դատարանում տեղի ունեցած միջադեպի մանրամասներին, պաշտպանը հայտնեց, որ Լյուկ Ստեփանյանի հայրն առաջին շարքում նստած անդադ իր կողմներ նայում մատը սայեցնում կոկորդի վրայով և ասում, որ մորթելու է իրեն։ Ես սկզբից մտածեցի, թե իմ հետ չի, որովհետև ասենք հեռավորություն կար, իմ կողքին էլի մարդիկ այն, այդ թվում անբաստանյալը, մտածում էի, որ հնարավոր է նաև անբաստանյալը հետ, բայց կրկնվելու դեպքում հասկացա, ոնց որ թե որ ինձ է ուղված, եւ ստիպված արդեն, քանի որ նորից ոչ մեկ չէր նկատում, դա կարծես թե ստիպված եղավ ոտքի կանգնել ու հարցնել, արդյոք իմ հետ է այդ շարժումը եւ արտահայտությունները, միանգամից հնչեց դրական պատասխան ու հայհոյանքներ, որից հետո արդեն ինչ չէր անում ստեղծված իրավիճակը հարթելու համար։ Ինքը միայնակ է վիճակի չէր խաթարված դատական նիստը կարգավորել, դատարանում ձևավորվել էր մի ամբող, որը պարզապես անհնար էր կառավարել, թերևս դա էր պատճառը, որ պաշտպանը լքում է նիստերի դահլիճը։
Փաստաբանը հերքեց նաև այն, որ ինքը տուժողի իրավահաջորդ Լուիզա Ստեփանյանին ասել է թուրք և թքել նիստերի դահլիճում, եթե նման բան եղած լիներ, ինքն անպայման կպնդեր դա։ Նա հաստատեց միայն այն, որ հայհոյել է, բայց դա էլ եղել է համարժեք պատասխան հայհոյանք և ուղված չի եղել սպանված ինձարայողի ծնողներին։ Պաշտպանը այդ պահեդրությամբ ամենազսված ձևով իրեն պահեց, իսկ այն բորբոքվածությունը արդեն նրանց էր գալիս, որ որևէ մեկը անկարող էր այնտեղ կարգը պահպանել, և ես ստիպված է ամբողջը վերցնել իմ ուսերին, որպեսզի քիչ թե շատ փորձեի և իմ անձը և իմ անվտանգությունը վիրավունքները պաշտպանել, որովհետև ես միայնակ գրեթե մի գյուղի դիմացեի կանգնած, որը որ ամեն ինչի պատրաստ էր, նույնիսկ ավելի քիչ եմ արել, եթե փաստաբան չլինեի, բնականաբար այլ տիպի արձագանք ցույց կտայի, սակայն իմ փաստաբանական էթիկան ինձ թույլ չտվեց, որպեսզի այդ պահին գոնե ես այդ գործոնով կաշկանդված փորձեցի ավելի զսպված լինել։ Առաջիկա նիստերի ժամանակ Երեմ Սարգսյանը պատրաստվում է դատարանին ինքնաբացարկի միջնորդություն ներկայացնել, քանի որ ըստ նրա դատարանը ի վիճակի չէ դատական նիստի կարգը պահպանելու և արդար դատաքննություն անցկացնելու։ Այս քայլերը դատարանի արդեն իսկ վկայում է մասին, որ դատարանը խիստ կաշկանդված է, ու որևէ մեկը չի ուզում որևէ կերպ հակադարձի, իսկ եթե դատարանը կաշկանդված է դատական նիստը ապահովելու հարցում, առավել ևս կաշկանդված է լինում հետագայում արդար դատավճիռ կայացնելու։ Պաշտպանը դիմել է նաև ոստիկանություն, նրա փոխանցմամբ արդար դատության իրականացմանը հստակ խոչընդոտվում է հնարավոր բոլոր եղանակներով, այդ թվում նաև դատավորի նկատմամբ ճնշում գործադրելով։ Ստեղծված իրավիճակում թերևս որպես լուծման տարբերակ Երեմ Սարգսյանն առաջարկում է դատական նիստերը դռնփակ անցկացնել, ըստ նրա դա բխում է բոլորի շահերից։ Եզրափակելով խոսքը խորհուրդ տվեց ուժող կողմին չխանգարել դատական նիստերի բնականոն ընթացքին։ Ես չեմ արդարացնում որևէ հանցագործություն կատարելը։ Ես ընդամենը պաշտպանում եմ անձի օրինական շահերն ու իրավունքները։ Դատարանում տեղի ունեցած միջադեպի վերաբերյալ պարզաբանում ներկայացրեց նաև տուժող կողմի ներկայացուցիչ Արմեն Սարգսյանը, վերջինս չցանկացավ շատ մանրամասնել, բայց հայտնեց, որ տուժող կողմը շատ ծանր հոգեվիճակում է և յուրաքանչյուր բառ այլ կերպ է ընկալում։ Միաժամանակ նշեց, որ ինքը ևս կողմ է դատական նիստերը դրամփակ անցկացնելուն։ Հարցի վերաբերյալ պարզաբանում է ներկայացրել նաև Հայաստանի Հանրապետության Փաստաբանների պալատի նախագահ Արաս Զոհրաբյանը։ Ըստ հայտարարության, Փաստաբանների պալատը դատապարտում է Լյուկ Ստեփանյանի սպանության գործով դատական նիստի ժամանակ դատական նիստի ներկա գտնվող անձանց կողմից Երեմ Սարգսյանին և Վաղինա Գևորգյանին վիրավորելու վարքագիծը։ Մեկնարկել է կորուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագիրը։ Ծրագրի շրջանակներում նախատեսվում է զանգվածային լրատվամիջոցներին և հասարակական կազմակերպություններին դրամաշնորներ տրամադրել։ Մեկնարկել է կորուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագիրը։ Առաջիկա 3 տարիների ընթացքում Եվրոմիության ֆինանսավորմամբ Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիան գործընկեր կազմակերպության ինֆորմացիայի ազատության կենտրոնի հետ միասին մի քանի ուղղություններով փորձելու է մեծացնել քաղաքացիական հասարակության կազմակերպությունների դերը հակակոռուպցիայի բարեփոխումների խթանման և իրականացման գործում։ Ծրագրի իրազեկման առաջին սեմինարը կազմակերպվել էր Արարատ քաղաքում։ Ներկային ներկայացուցիչներ Արարատի և Արմավիրի մարզում գործող բոլոր հասարակական կազմակերպություններից, ԶԼՄ-ներից։ Վեդի և Արարատ քաղաքների քաղաքապետերը հանդես եկան ողջունի խոսքով, կարևորելով նման ծրագրի մեկնարկը։ In order to effectively fight against corruption, we do need a strong role for civil society. That means for you all in the room. Ծրագրի շրջանակներում նախատեսվում է անցկացնել հակակոռուպցիոն ուսուցումներ քաղաքացիական հասարակության կազմակերպությունների և զանգվածային լրատվության միջոցների համար, ապա ուսուցումը անցկացնեին տրամադրել փոքր դրամաշնորներ մոնիթորինգի, լրագրողական հետաքննական ծրագրերի իրականացման համար, ստեղծել հակակոռուպցիոն կոալիցիա, մոտեցնել կառավարության և ԿՀԿ-ների տեսակետները անկախ միասնական հակակոռուպցիոն ուղարմի ստեղծման և ապօրինի հարստացման քրեականացման հարցերի վերաբերյալ։ Այս չարիքը իրոք այսօր Հայաստանում մեծ պրոբլեմ է և դրա դեմ պայքարը ոչ միայն իշխանությունների, միջազգային կազմակերպությունների,
այլ նաև մեր հասարակության գերխնդիրն է և բոլորի համատեղ ուժերով է միայն հնարավոր հաղթահարել այս չարիքը։ Ապօրինի հարստացումը քրեականացված չէ Հայաստանում, սա հասարակական կազմակերպությունների հիմնական դժգոհություններից մեկն է, ժամանակն է մտածել դրա մասին։ Well, I cannot speak for Armenian government, of course. It's the government. Ես իհարկե չեմ կարող խոսել Հայաստանի կառավարության փոխարեն, քանի որ կառավարությունը պետք է որոշի, թե երբ է ժամանակը։ Սակայն քաղաքակերտ զարգացած երկրների փորձը ասում է, որ ժամանակը հիմա է, որովհետև միանշանակ պետական ծառայողները մարդիկ, ովքեր աշխատում են մարդկանց համար, թե ընտրված, թե նշանակված, պետք է հաշվետու լինեն։ Այսպիսով նրանք պետք է հաշվետու լինեն իրենց ունեցվածքների գործողությունների համար։ For their actions. Մարզում գործող հասարակական կազմակերպությունները ևս ոգևորված են ծրագրով։ Վերջապես կոռուպցիայի դեմ պայքարի գործում կկարողանան նաև իրենք գործուն աջակցություն ունենալ։ Նշենք, որ ծրագրի իրականացումը կավարտվի 2016 թվականի դեկտեմբերին։ Ծրագրի ընդհանուր բյուջեն կազմում է 650,000 եվրո։ Ջրծաղիկով հիվանդ զինվորի մահվան գործով ամբաստանյալները որոշել են արդարացման դատավճիռ պահանջել։ Նրանք դատանից խնդրել են չքննարկել համաներում կիրառելու մասին իրենց ներկայացրած միջնորդությունը։ Ջրծաղիկով հիվանդ զինվոր Հայկ Խաչատրյանի մահվան գործով երկու ամբաստանյալները փոխել են իրենց դիրքորոշումը։ Դատանից այլևս չեն խնդրում իրենց նկատմամբ կիրառել համաներում, նրանք արդարացման դատավճիռ են ակնկալում։ Դատախազանայդ Եղիազարյանը դատական նիստի ժամանակ նշեց, զինվորի մահվան և երկու բժիշկների արարքների միջև պատճառահետևանքային կապ չկա, սակայն դատավոր Վլադիմիր Գրիգորյանը չփարատված կասկած ունի, նա առաջարկում է կրկին լրացուցիչ դատաբժշկական փորձակնություն նշանակել, ամբաստանյալ Միքայել Միքայելյանի պաշտպան Վարդու Ելբակյանը դեմ է։ Երրորդ հանձնաժողովային փորձակնություն նշանակելով ի՞նչ ենք ուզում պարզենք։ Մեղանդրանքից ավալից դուրս են գալիս։ 2011 թվականին եղել է բժշկի պահանջ զինվորին տեղափոխել Նորք ինֆեկցիոն հիվանդանոց, եղել է տեղափոխման էպիկրիզ, սակայն կասեցվել է նրա տեղափոխումը մոտ 1 օր։ Արդյոք ճիշտ են վարվել ամբաստանյալները Հայկ Խաչատրյանին չտեղափոխելով և արդյոք պետք է լսեին վիրաբուժական անձնակազմին։ Այս հարցերն են, որոնց վերջնական պատասխանը դատավորը չի ստացել։ Դատախազը դեմ չէ դատավորի առաջարկին, ամբաստանյալ Մինաս Մկրտչյանի պաշտպան Լևոն Պողոսյանը կողմ է։ Եթե դատարանի մոտ չպարատված հանգամանք կա, ապա եթե ոչ դատարանը, ու պետք է իրականացնի արդարադատությունը։ Արդարություն չի իրականացվում այս գործով, պնդում են մահացած զինվորի հայրը Մովսես Խաչատրյանն ու նրա ներկայացուցիչ Մուշեղ Շուշանյանը։ Նրանք այդ հիմքով բոյկոտել են դատական նիստերը և չեն ներկայանում։ Դատախազանայդ Եղազարյանի պնդմանը, թե լրացուցիչ դատաբժշկական հանձնաժողովում անպայման պետք է ներառել զինվորի հորը Մովսես Խաչատրյանին, տուժող իրավահաջորդի ներկայացուցիչը իր դիրքորոշումն ունի։ Խաչատրյանի ներկա գտնվելը ես գտնում եմ ոչ միայն անիմաստա, այլև նման ցանկությունը, որ այսօր դատարանում հայտնել են, դա ընդամենը այդ հանձնաժողովի աշխատանքը և այդ ապագա եզրակացությունը այսպես ասած լեգիտիմացնելու փորձ է։ Դատական նիստի ժամանակ դատավարության մասնակիցները կարծիք հայտնեցին նաև տուժողի իրավահաջորդի կողմից դատարան ներկայացված բարոյական և նյութական վնասի փոխհատուցման մասին հայցի վերաբերյալ։ Մահացած զինվորի հայրը 25 միլիոն դրամ է պահանջում որպես բարոյական վնասի փոխհատուցում։ Ըստ դատախազի նման պահանջ ներկայացվել է դատական նիստերն ավելորդ ձգձգելու համար, հայցը հիմնավորված չէ, պաշտպանական կողմը ևս այդ կարծիքին է։ Արվա տարելիցը նշելու համար ինչ-որ ծախսեր, երկու հատ գար, մեկ հատ ցլիկ և ինչ-որ արարողություններ, դրանց համար ինչ քաղաքացիական հաց, դա ինչ թաղման ծախսերին է վերաբերվում։ Մահացած զինվորին հետ բերել հնարավոր չէ, պատճառված ցավը բուժելի ևս, բայց նրա մահվան մեջ մեղադրվողները պետք է պատժվեն, պնդում է տուժող կողմը։ Հայաստանի գլխավոր դատախազ Գևոր Կոստանյանը կառավարության նիստից հետո պատասխանելով լրագրողների հարցին կարծիք է հայտնել նաև Ուկրաինայի նախկին գլխավոր դատախազ Վիկտոր Փշոնկայի շքեղ առանձնատան վերաբերյալ։ Հայաստանում ի՞նչ է կարծում, դատախազներ կան, որ այդպես շքեղ տներ առանձնատներ ունեն։ Չեմ կարող պատասխանել այդ հարցին։ Իսկ ցանկությունը կարելի է շքեղ առանձնատներ։ Ահա այն, ինչ առանձնացրել էր իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։